քանի հանձնաժողովի տեխնատուրների հարցերիչև այս քննարկվել։ Ենթադրում եմ հստակ տեղեկություն չունեմ, բայց մոտավորապես մի 4-5 հանձնաժողով արդեն քննարկվել է։ Ձեր հանձնաժողովը, որի համար դուք առաջադրվել եք քննարկվել, ընտրությունը տեղի ունեցավ։ Այո, ընտրությունը տեղի ունեցել։ Այո, ընտրվեցի ես որպես տեխնատու, իհարկե ազգային ժողովը դեռ պիտի ընտրի եւ այս առումով նախագահի տեխնատուն։ Այո, հանձնաժողովի նախագահի տեխնատուն։ Իսկ բոլորը հարցեր են տալիս, այսինքն ինչպես միշտ մեր ընտրությունները անցնում են բավականին թեժ, բավականին եւ նաեւ ժողովրդավար, այսինքն անկանխատեսելի են դրանք լինում, որովհետեւ այնուամենայնիվ դու պիտի պատրաստված լինես որոշակի մասով բոլորի հարցերին պատասխանես եւ դա է որոշում ընթացքը, այսինքն նախապես որոշումներ հիմնականում չեն լինում։ Այո, ոլորտային հարցեր լինում են։ Չէ, բացառապես համենայն դեպս առողջապահության, ընդ որում ես միշտ ասել եմ, առողջապահությունը ինքը տարբերվում է մյուս հանձնաժողովներից, որտեղ սպეციფիկ է։ Այնտեղ մասնագիտական կրթություն է պետք, մասնագիտական փորձ է պետք։ Ես իհարկե սա չի նշանակում, որ ես ունեմ փորձը եւ գիտելիքը, բնավ, զուտ համեմատության եւ ունեմ կրթություն եւ փորձը 7 տարվա անընդհատ աշխատանքի, որոշակիորեն համեմատության կարգով իհարկե կա, բայց քանի որ ինքը ոլորտը սպეციფիկ ոլորտ է, ունի իր ուրույն բառապաշար, ուրույն մտածելակերպ, ուրույն մոտեցումները տարբերվում են մյուս ոլորտներից, բնականաբար այդ ուղղությամբ են հարցերը լինում։ Մյուս հանձնաժողովը, որոնք արդեն քննարկվել է, ասեք նախագահներ, տեխնատուներ ովքեր են ընտրվել։ Անկեղծ ասած չեմ կարող ասել, որովհետև տեղեկություն չունեմ, բայց կարծում եմ, որ բոլորն էլ արդեն դուրս գալու ճանապարհին են եւ կարծում եմ ամեն հանձնաժողովը դառնալ առողջապահության հանձնաժողովի նախագահ։ Ինչ է պատճառը, որ տեսեք, ասեմ, ես հիմա էլ չի առաջադրվի, եթե մեր խմբակցությունում, արդեն ձևավորվող խմբակցությունում որևէ բժիշկ կամ բուժաշխատող լիներ, ես կարծում եմ, որ արդար չէ այդ ոլորտի ղեկավարման, հա ինչ որ ոլորտի մի մասի գոնե օրենսդրական մասի ղեկավարման ժամանակ մրցակցության մեջ մտնել բժշկի կամ բուժաշխատողի հետ, ովքեր ունեն տարիների փորձ, ովքեր արդեն թրծված են այդ ոլորտում, այդ իմաստ չեմ գտել երբևէ, քանի որ մենք միշտ ունեցել ենք, հա, ոլորտից ներկայացուցիչներ ցուցակում, ազգային ժողովում, այսօր ցավոք, շատ խորը ցավով եմ ասում, այսօր չկա ոլորտի Նախորդ անգամ չուզեցաք չի, Վանիկ Օհանյանը խմբակցությունում այս պահին չի կարող հայտնվել։ Նախորդ անգամ չուզեցաք մրցակցության մեջ մտնել Սյունյանի։ Ընդհանրապես չեմ առաջադրվել, ես չեմ մտածել դնել, որովհետև սա ինձ համար սկզբունքային հարց է, որ առողջապահության հանձնաժողովի ղեկավար կազմում պիտի անպայման լինի բժիշկ կամ բուժաշխատող։ Մարդ, որը ներսից գիտի ես մտքովս չի անցել։ Այս անգամ էլ պարզապես որտեղ ես հասկացա, որ թերևս այդ 7 տարվա, հա 19 թվականից ես հանձնաժողովում եմ, ակտիվ անդամ եմ հանձնաժողովի, ես ընթացքում հասցրել եմ եւ կրթությունը ստանալ եւ միևնույն ժամանակ մի քանի տարի եղել եմ նախագահի տեղակալ եւ շատ անպատասխանատու մոտեցում կլինի, եթե նախարարի հետ հաշտ աշխատել եք, որտեղ իհարկե, որովհետեւ եւ կարծես թե տեղեկություն կա, որ կոնֆլիկտային Չէ, կոնֆլիկտային իրավիճակ երբեք չի եղել, մենք եթե ունեցել ենք որոշակի բանավեճեր կամ անհամաձայնություններ, դրանք եղել են իհարկե ոլորտի քաղաքականության մշակման կամ, բայց ես կարծում եմ, որ միևնույն է այդ բանավեճերը շատ օգտակար են, որովհետեւ բանավեճերի արդյունքում է, որ նոր մտքեր են ծնվում եւ ի վերջո դու որպես ազգային ժողովի падգամավոր հավաքագրում ես ժողովրդը քեզ է դիմում եւ դու ոչ մասնագիտական, այլ ժողովրդի մտահոգությունն ես փոխանցում եւ այո միշտ կարող է ինչ որ այսպես անհարթ իրավիճակ ստեղծվել, բայց ես կարծում եմ, որ ամենակարևոր եւ ամենաբարդ խնդիրը մենք իրականացրել ենք եւ դա առողջության ապահովագրությունն է, որի վրա դեռ աշխատելու, լավարկելու, դեռ կատարելագործելու բավականին շատ աշխատանք կա։ Քանի ձայնով եք ելույթները բավականին կարճ են եւ հետո գալիս է հարց ու պատասխանի փուլը, մոտավորապես 3 րոպե։ Քանի ձայնով եք Այ դա չեմ կարող ասել, չգիտեմ։ Տեխնատուի ներկայացման հարցերով ելույթներով ինչքան է տևում։ Նայած, տեսեք, հանձնաժողովներ կան, որտեղ շատ երկար է տևում, հանձնաժողովներ կան, որտեղ կամ տեխնատուներն են քիչ կամ շատ ավելի պարզ է, հա, ընտրության արդյունքը մրցակցությունը այդքան մեծ չէ, շատ ավելի կարճ է տևում։
Ես Եվ մի հարց եմ ուզում եմ իմանալ, ամեն դեպքում խորհրդարանում են հանձնաժողովների հետ կապված ավելի վերջնական ամեն ինչ որոշվելու, որտեղ այնտեղ կա նաև ընդդիմության հարցը։ Ուզում եմ իմանալ, եթե այնպես ստացի, որ հանձնաժողովը անցնի ընդդիմությանը փոխնախագահի Բնականաբար, իհարկե, բնականաբար։ Այդպես է եղել միշտ։ Եթե կհիշեք, եւ 21 թվականին էր այդպես, երբ որ մենք պիտի, այո, որովհետեւ դա քաղաքական պատասխանատվություն է եւ քաղաքական թիմը եթե քեզ է ընտրում, ապա դու անկախ նրանից հանձնաժողովը իշխող կուսակցությանն է պատկանում, իշխող խմբակցությանը թե մնացածներին, դու պարտավոր ես դա առաջ տանել։